Կարոյաշկյանը տարիներ շարունակ Լոս Անջելեսում սննդի բիզնեսով է զբաղվում։ Հայաստան եւ Լոս Անջելես գործարար համաժողովը լավագույն հանդիպման վայրն է լսածի մասին առաջին ձեռքից տեղեկություն ստանալու համար։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի կասի մտահոգությունը։ Ընկերներից լսել է, որ Հայաստանում բիզնեսը պաշտպանված չէ։ Ճշմարտաբար ատկանալ շատ բան չէ փոխված, բայց հույսը գա։ Արդեն ինքնին հույսը մեծ բան է գարձեմ, անշուշտ գարելի չէ ազգար ժամանակվա մեջ վարչապետը հրաշներ կորզե, ես կարծեմ արիտ պետք է դալ իրեն, եւ ամենակարևորը պետք է մենք կորցենք բոլորնից օգտակար լալ վարչապետի կորզերում, որ հաջողի։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը սկսեց զրոից, ներկայացրեց հայրենիքի բիզնես գրավչությունը, խոսեց մեծ հնարավորությունների մասին, որոնք տեսնում է Կալիֆոռնիայի հսկայական առևտրային եւ ներդումային ներուժը օգտագործելու առումով։ Ակնհայտ է, որ Հայաստանն այն երկինն է, որը լավագույնս կարող է գործարար կապեր հաստատել Կալիֆոռնիայի հետ, հայտարարում է Նիկոլ Փաշինյանը։ Աշխուժ եւ գործունյա հայկական համայնքի առկայությունը, որն աղերսում է մեր երկու երկրները, եւս մեկ համոզիչ փաստարկ է առայն, որ մենք պետք է միասին աշխատենք Հայաստանի եւ Կալիֆոռնիայի միջև առևտրային եւ ներդրումային կապերն ամրապնդելու ուղղությամբ։ Իգնայք եւ պարոնայք, Հայաստանը հայտնի է իր հարուստ մշակութային ժառանգությամբ, ինքնատիպ պատմությամբ, հյուրընկալությամբ եւ զարմանալի լանդշաֆտներով, բայց սա բավարար չէ մեր երկրի պատկերն ամբողջական դարձնելու համար։ Այսօր մենք փոխում ենք մեր երկրի եւ մեր տնտեսության կառավարման ձևը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը չշրջանցեց անելիքների թեման։ Կառավարությունը պետք է այնպես անի, որ Հայաստանի տնտեսությունը լինի առավել ճկուն եւ արագարձականքի աշխարհում տեղի ունեցող փոփոխությունների։ Անցյալ տարի հայ ժողովուրդը ընտրեց փոփոխությունների ուղին։ Մենք ընտրեցինք ազատությունը, ժողովրդավարությունը եւ ցույց տվեցինք, որ ոչինչ ավելի զորեղ չէ, քան ժողովրդի կամքը, հավատը եւ նախաձեռնությունը։ Այդուամենայնիվ քաղաքական փոփոխությունները միայն առաջին քայլն են։ Մենք մեր ժողովրդի կամքն ու ձգտումները կվերածենք տնտեսական եւ սոցիալական զարգացման, եւ այժմ ընդանում է տնտեսական հեղափոխություն։ Տնտեսական հեղափոխությունը կարող է հիմնված լինել միայն արդար ինստիտուտների, հավասար միջավայրի եւ բոլորի հանդեպ անաչար վերաբերմունքի վրա։ Դա նշանակում է, որ կառավարությունն ասում է ոչ կոռուպցիային, ոչ մենաշնորներին, որպեսի խրախուսի մեր ժողովրդի ստեղծագործ ձիրքն ու տաղանդը, եւ հայկական տնտեսությունը մրցունակ դարձնի ինչպես տարածաշրջանում, այնպես էլ աշխարհում։ Եթե Փաշինյանին հարցնեք, թե ինչու պետք է ներդումներ կատարել Հայաստանում, իր պատասխանը կլինի այն, որ փոքրիկ, բայց գլոբալ ցանցերով օժտված եւ տաղանդավոր ժողովուրդ ունեցող երկրում ներդումներ կատարելը խոստումնալից ձեռնարկ է։ Մեր կառավարությունն իրականացնում է բաց դռների քաղաքականություն օտար երկրյա ներդրումների նկատմամբ, ապահովելով սեփականության ամբողջական եւ լիակատար իրավունք։ Օտար երկրյա ներդրողները երկրի ներսում կարող են անսահմանափակ մուտք ունենալ ցանկացած ոլորտ եւ աշխարհագրական վայր՝ անձնակազմի հավաքագրման, շահույթի ազատ եւ անսահմանափակ օտարման, շուկայական փոխարժեքով տարադրամի անսահմանափակ փոխանակման եւ ազգայնացման բացառման երաշխիքներով հանդերձ։ Հայաստանը փոքրիկ դեպի ծով ելք չունեցող երկիր է։ Սա այն ձևակերպումն է, որը կարող գտնել բազմաթիվ գրքերում եւ հոդվածներում, թեև դժվար է չհամաձայնել այն մտքի հետ, որ մենք փոքր երկիր ենք, բայց փոխարենը մենք գլոբալ ցանց ունենք, ինչը մեծ առավելություն է տալիս մեզ։ Հայաստանի կառավարությունը շարունակում է ջանքերը Միացյալ Նահանգների հետ գործակցության խորացման ուղղությամ բազմաթիվ գործիքների միջոցով, ինչպիսիք են Ամերիկայի Միացյալ Նահանգներ եւ Հայաստան առևտրի ու ներդումների շրջանակային համաձայնագիրը, որը ռազմավարական հիմքեր եւ սկզբունքներ է առաջադրում առևտրի եւ ներդումների հետ կապված երկխոսության համար։ Համեմատաբար կարճ ժամանակահատվածում կարողացել են Հայաստանը դարձնել բոլորի համար հավասար հնարավորությունների երկիր, խթանելով գործարարությունն ու նորաստեղ ձեռնարկությունները, որպեսզի մեր երկիրը դառնա ներդումների համար գրավիչ հանգրվան։ Այսօր իմ կոչն ու ուղերձն է միավորել մեր ջանքերը հանուն նոր Հայաստանի կառուցման, համախմբել մեր ուժերը, Հայաստանն առավել մրցունակ եւ գրավիչ դարձնելու նպատակով։ Եկեք Հայաստանը դարձնենք մեր երազանքի երկիրը։ Thank you for your attention. Հայաստան Լոս Անջելես բիզնես ֆորումի ընթացքում ստորագրվեց փոխմբռնման երկու հուշագիր՝ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության եւ Լոս Անջելեսի առևտրարդյունաբերական պալատի միջեւ։ Նաև Հայաստանի էկոնոմիկայի նախարարության ու Լոս Անջելեսի համաշխարհային առևտրի կենտրոնի միջև։ Գործակցության հուշագրերի ընթացքում Հայաստանը եւ Լոս Անջելեսը կզարգացնեն գործակցությունը եւ փորձի փոխանակում կիրականացնեն տեխնոլոգիաների եւ տնտեսության ոլորտներում։ Արամ Արարատյան, Միացյալ Նահանգներից հատուկ էպիկենտրոնի համար։